գործընթացներ կան եւ այսպես մեկ միասնական դաշտում տարբեր ոլորտների կոռուպցիոն գործընթացների մասին խոսելը նաեւ մեզ համար այսպես լրացուցիչ նյութ ունենալու հնարավորություն է տալիս։ Ես շատ կարճ կխոսեմ քաղաքական կոռուպցիայի մասին մի քանի ասպեկտով, որովհետև նաև առջևում առաջիկա ընտրություններն են եւ այդ կոռուպցիոն գործընթացները բնականաբար չեն կարող իրենց ազդեցությունը չունենալ նաև ընտրությունների վրա։ Առաջին հերթին պետք է խոսեմ կուսակցությունների ֆինանսավորումից։ Բոլորովին վերջերս Փաշինյանը խոսել էր նաև կոռուպցիայի դեմ պայքարի մասին, կուսակցությունների թափանցիկության այս շղարշի ներքո, եւ արդարադատության նախարարն էր այստեղ կարևոր գործընթացների մասին խոսել եւ այլն, բայց ուզում եմ հիշեցնել, որ օրինակ 2022 թվականին Երևանի ավագանու ընտրություններից առաջ Քաղաքացիական պայմանագիրը միակ կուսակցությունն էր, որտեղ որ ուրեմն 30, կարծեմ, 1 նվիրատուներից 15-ը հայտարարել էին, որ իրենք այդ 2.5 միլիոն նվիրատվությունները Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը չէին արել, եւ ոչ միայն չէին արել, այլ նաեւ իրանք այդքան փող չունեին, որպեսզի կարողանային Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը նվիրատվություն անել, կամ եթե ունենային, չէին էլ անելու։ Այս իրենց հայտարարությունն է։ Իհարկե դրա հետ կապված այդ պահին աղմուկ բարձրացավ եւ այլն, նյութեր ուղարկեցին դատախազություն, դատախազությունը երկար այսպես քննելուց հետո, քննարկելուց հետո որոշեց, որ գործը պետք է կարճվի, որովհետև այնտեղ քրեական գործ հարուցելու հիմքեր չկան։ Հետո իհարկե կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի գործողությունների արդյունքում եւ այլն գործը գնաց հասավ հակակոռուպցիոն դատարան, հակակոռուպցիոն դատարանը որոշեց, որ մասնակի պետքա բավարարվի բողոքը եւ պետքա գործը վերաբացվի եւ գործի քննություն իրականացվի։ Արդյունքների մասին որևէ մեկս որևէ բան չգիտենք, այսինքն ես օրինակ չունեմ տվյալներ, թե ի վերջո դատախազությունը ինչ գտավ, Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը արված նվիրատվությունները մարդկանց կողմից, ովքեր որ ասում են իրենք այդպիսի գումարներ չեն, նվիրատվություն չեն արել, քրեիրավական տարրեր իր մեջ պարունակում է, թե ոչ, թեև դատախազությունը մինչև վերջ պնդում էր, որ պետք է գործը կարճվի։ Ինֆոկոմը շատ հետաքրքիր հետազոտություններ է արել, էլի կապված Քաղաքացիական պայմանագիր կուսակցության նվիրատվությունների հետ, եւ Ինֆոկոմի այդ հետազոտությունների արդյունքում մենք տեսնում ենք, որ բավականին մեծ գումարներ, 1 միլիոն, 2, 2.5 միլիոն եւ որոշակի պարբերականությամբ այդպիսի մեծ գումարներ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը նվիրատվություն են արվում այնպիսի կազմակերպությունների կամ անձանց կողմից, ովքեր օրինակ թիմերի հետ ունեն կնքած միլիոնավոր դրամների պայմանագրեր, կամ պետական արտոնություններից են օգտվում ինչ-որ, կամ կառավարող ուժի հետ փոխկապակցված անձինք են, ինչի մասին այսպես բոլորս լրատվամիջոցների տարբեր հրապարակումներից գիտենք։ Օրինակ, մի օրինակ էր բերել, բազմաթիվ օրինակներ կար, բայց օրինակներից մեկը վերաբերում էր Ա. Մելքոնյան ընկերությանը, որը մի քանի օրվա այսպես հաճախականությամբ մի քանի միլիոն դրամների նվիրատվություն էր արել Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, հետո պարզվեց, որ օրինակ իրենք խելացի անասնաշենք կառուցելու համար պետական օժանդակություն են ստանում եւ որոշակի արտոնություններ են ձեռք բերել։ Մեկ այլ օրինակ կար Gold Fireworks ՍՊՆ, սա այն ՍՊՆ-ը, որ 2019 թվականին քաղաքացու օր նշելու համար միջոցառումներ էր կազմակերպում, գորգեր էին լվանում, խորովածներ էին սարքում, չգիտեմ ինչ էին անում, բայց քաղաքացին այդպես էլ վերջում չձևավորվեց։ Այսպես մեկ անձից գնման միջոցով իրենցից երկու միջոցառում էին ձեռք բերել, մեկ այդ քաղաքացու օրն էր, մյուսը մշակութային էլ ինչ որ միջոցառումներ էին։ Այս ընկերությունը էլի 2-2.5 միլիոն դրամի նվիրատվություններ է արել Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Այսպես կարելի է ցանկը շարունակել, որովհետև շատ հետաքրքիր հետազոտություններ Ինֆոկոմի կողմից արվել։ Հիմա նույն հարցը ես պետք է տամ, ինչ որ Մեսրոպն էր տալիս, սա կոռուպցիա է, թե ոչ։ Այո։ Այո, այն դեպքում պատասխան ունեցա։ Այո, եւ ինչու եմ ասում սա ընտրություններին ընդառաջ, որովհետեւ հասկանալի է, որ առաջիկայում ընտրություններն են, գիտենք, որ ընտրական օրենսգրքով կան որոշակի սահմանափակումներ ընտրական հիմնադրամի հետ կապված, այն որ կուսակցությունը կարող է ինքը հիմնադրամին փոխանցել որոշակի սահմանափակումով գումար կամ սովորական քաղաքացիները նվազագույն աշխատավարձի 500 հազարապատիկ եւ այլն, այսինքն այս հիմնադրամը ինչ որ ձև պետք է ձևավորվի եւ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը արդեն իսկ ուրեմն կոռուպցիոն ճանապարհով համալրում է իր միջոցները, հետագայում նաեւ ընտրական հիմնադրամի միջոցով դրանք ծախսելու, սա արդեն կբերի օրինականացված դաշտ, երբ որ կուսակցությունը իր միջոցները կփոխանցի հիմնադրամին։ Կոռուպցիայի դրսևորման մեկ այլ դրսևորման մասին պետք է խոսեմ, դա պարգևավճարներն էին։ Գիտեք, այսպես շատ խոսվեց պարգևավճարների մասին, տարբեր կողմերից ներկայացնելով գումարների չափը ներկայացնելով եւ այլն, բայց սա նաեւ կոռուպցիոն դրսևորում է, որովհետեւ այս միջոցով իշխանությունները պարգևավճարների միջոցով կարողանում են փաստորեն պետական համակարգի աշխատողներին, կոպիտ ասեմ, դարձնել թրաֆիքինգի զոհ։ Այնպես չի իհարկե, որ այդ մարդիկ համաձայն չեն, որ իրենց թրաֆիքինգի զոհ դարձնեն, բայց այո, սա հնարավորություն է տալիս այսպես շահագրգռելու եղանակով այս մարդկանց օգտագործել քաղաքական պրոցեսների եւ քաղաքական նպատակների համար։ Եվս մեկ բանի մասին էի ուզում խոսել։ Հա, եւ քանի որ Արսենը ասաց, որ կարող եմ նաեւ այսպես մի քիչ շեղվել, խոսեցի պարգևավճարների մասին, ես ուզում եմ խոսել նաեւ իմ անհանգստության մասին այն առումով, որ գիտեք, թեև սա կոռուպցիայի հետ կապ չունի, բայց այս պարգևավճարները եւս մեկ անգամ Փաշինյանի կողմից օգտագործվում են մեր հասարակությունը, այսպես հասարակության միջև անջրպետ անցկացնելու համար, որովհետև երբ մի կողմից դու ասում ես թոշակառուի համար 10,000 դրամը, ինչ է անելու թոշակառուն, որ 10,000 դրամը տամ, եւ մյուս կողմից թոշակառուն տեսնում է որոշակի պաշտոնյաների խավ, հա, մի կողմ թողնենք նախարարներ եւ պատգամավորներ եւ այլն, որովհետեւ այդ պարգևավճար ստացել են նաեւ այլ պաշտոնյաներ, որոնք որ այսպես առաջին էշելոնի դեմքեր չեն հանդիսանում, բայց երբ որ մարդիկ, այդ թոշակառուները եւ մնացած աղքատ, իսկ աղքատությունը իրականում շատ ավելի շատ է, քան փորձում են իրենք ներկայացնել, աղքատ մարդիկ տեսնում են այդ պարգևավճար ստացող միջին շերտը, արդեն մի նոր ատելության այսպես մթնոլորտ է ձևավորվում, մի նոր անջրպետ է առաջանում մեր հասարակության մեջ, եւ սա շատ վտանգավոր է, բայց մենք գիտենք, որ Փաշինյանի հիմնական նպատակը բաժանիր, որ տիրես, եւ ինքը բոլոր ոլորտներում եւ նաեւ այս ոլորտում շատ հաջողությամբ իրականացնում է իր նպատակը։ Երևի թե այսքանը, թեև շատ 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 խոսելու բան կա, կարծում եմ այստեղ դեռ անիֆի մասին խոսացողներ կլինեն եւ այլն, այո։ Խոսացողներին, հա, շատ կլինեն։ Կան հարցեր։ Խնդրեմ, հերթով, հա, Անի, ինձ ասեմ։ Դուք շատ ճիշտ Միկրոֆոնը կմիացնեք։ Միացել էր անջատ, հա, լինում է։ Դուք շատ ճիշտ նշեցիք, կան բազմաթիվ դեպքեր, որոնք վկայում են կոռուպցիայի մասին, ինչպես նաև բազմաթիվ խնդիրներ։ Մենք դա գիտենք, մենք դա լսում ենք 2021 թվականից, դրանից ավելի շուտ էլ ենք լսում ընդդիմության կողմից։ Ինձ հիմա ավելի շատ հետաքրքրում է, թե խորհրդարանական ընդդիմությունը, Հայաստան եւ «Պատիվ ունեմ» խմբակցությունները ինչ գործողություններ են անում այդ կոռուպցիոն դեպքերը։ Դուք շատ լավ նշեցիք, քանի դրվագներ կան, նաև Մեսրոպը խոսեց, հա, բազմաթիվ մամուլում հայտնվում են հրապարակումներ, այ ինչ են անում, ինչ է անում խորհրդարանական ընդդիմությունը այդ դեպքերը էլ ավելի աղմկահարույց դարձնելու, լավ, չեք կարողանում կանխել, կանխարգել, էլ ինչ որ ձևով խոչընդոտել Փաշինյանի իշխանության կոռուպցիոն գործարքներին, իսկ ինչ եք անում, ինչ որ մի գործողություն ձեռնարկում են ընդդիմությունը։ Տեսեք, եղած հնարավոր դեպքերով իհարկե իրավապահ մարմիններին ենք դիմում, բայց այստեղ ես նորից պետք է կրկնեմ Մեսրոպի խոսքերը, որ սովորաբար իրավապահներին դիմելու պարագայում, այ հենց այդ նույն պատասխանն է գալիս, դե գործ իրավապահների տիրույթում է, ինչ եք աղմուկ անում եւ այլն, թողեք տեսնենք իրավապահները ինչ են անելու։ Խոսք նույնը նաեւ վերաբերում է իմ նշած նվիրատվություններին, երբ դրա մասին բազմաթիվ հարցերին եւ, չգիտեմ, հարցադրումներին ի պատասխան գալիս էր, դե գործը բանում է, դատախազության տիրույթում է, ինչ եք խառնվում, եթե իրավական պրոցես է, այդ դեպքում իրավական գնահատականներ կտրվի։ Ինչ վերաբերվում է սրանց մասին բարձրաձայնելուն, ապա արդեն պետք է հասարակությունը գնահատի դրա մասին բարձրաձայնումները բավարարում են թե ոչ, որովհետև այս մասին եւ Ազգային ժողովի ամբիոնից է խոսվում եւ տարբեր հարցազրույցների ընթացքում է խոսվում։ Գիտեք, մենք շատ հաճախ Ազգային ժողովի գործառույթները մի քիչ շատ ավելին ենք պատկերացնում, քան կան, հա, եւ ինչ է անում է անումը պետք է տեղավորվի Ազգային ժողովի կանոնակարգ օրենքով նախատեսված հնարավորությունների շրջանակներում, այս հարցումներ, հարցադրումներ, գրություններ, ելույթներ եւ այլն։ Հետեւաբար այս առումով, այո, բազմաթիվ եւ վերլուծություններ են եղել, եւ ելույթներ են եղել, եւ բոլոր հնարավոր ամբիոններից այս մասին խոսվել է։ Սրա մասին տվյալներ նաև ներկայացվել են միջազգային գործընկերներին, ում հետ հանդիպելու հնարավորություններ ենք ունեցել եւ այլն, բայց ասել, որ դրանով հնարավոր է եղել կամ հնարավոր է կանխել կոռուպցիոն դրսևորումները, կարծում եմ, միամտություն կլինի։ Շնորհակալ եմ, Գևորգ։ Շնորհակալություն դիտարկումների համար։ Մի հատ այսպիսի հարց եմ ուզում տալ, որը որ դուք ասացիք եւ շրջանցեցիք դրա գնահատականը, որտեղ ես ձեզ ընկալում եմ որպես քաղաքական գործիչ։ Արդյոք ստացած պարգևավճարները ոչ միայն նախարար, պատգամավոր, այլ նաև ձեր ասած երկրորդ էշելոնում, երրորդ էշելոնում գտնվող պերսոնաժների չի կարելի որպես քաղաքական գնահատական տալ, որպես քաղաքական կոռուպցիա ընտրությունների նախապատրաստման համար։ Դա զուտ ձեզնից գնահատականն եմ ակնկալում, շնորհակալություն։ Ես կարծում եմ, եթե իմ խոսքում հստակ չնշեցի, ես դա հենց որպես կոռուպցիոն օրինակ բերեցի։ Այո, դա քաղաքական կոռուպցիա է եւ քաղաքական կոռուպցիայի ընթացքում նաև ես ենթադրում եմ, որ սա ուղղված է լինելու առաջիկա ընտրությունների ընթացքում վարչական ռեսուրսների, այսպես անխնա օգտագործմանը։ Շնորհակալ եմ։ Կան ուրիշ հարցեր, հանրեց։ Նախ մի փոքր արձագանք, Անի ջան, տեսեք, օրինակ ես երբ որ դիմել եմ պատգամավորներին քաղաքի հետ կապված խնդիրներով, Ազգային ժողովի ամբիոնից բարձրացել են այդ խնդիրները, Աննան Գրիգորյան, Քրիստինեն Վարդանյան, Գառնիկը, հասկանում եք, բայց հիմի այդ արդյունքները գոհացուցիչ են թե չէ, անկեղծ տիկին Վարդանյան, ոչ, որովհետև ոնց որ Նիկոլ Փաշինյանն էր ժամանակին ասում, բամփեցիք թե չբամփեցիք Հովիկ Աբրամյանին, օրինակ ես կարծում եմ, որ լավ կլիներ, որ ընդդիմությունն էլ ամեն անգամ այդ կոռուպցիան ամեն օր ասեր։ Ամեն օր, որովհետև այսօր ինֆորմացիան հոսքը այնքան շատ է, որ մարդիկ չեն հասցնում, ոնց որ ասած, էդի թարմ պահել, նոր